նման հարց կա։ Ենթադրում եմ, օրակարգ ես չեմ ստացել, գիտեմ այնքանը, որ հրավիրվել եմ ժողովի ներկա հարցերը քննելու համար։ Ինչ հարցեր կլինեն, ժողովից հետո հայտնի կլինի։ Գուցե բոլորի ուշացակ նոր պատասխանեցի այդ հարցերին։ Դե մեզ էլ ասեք, ոչինչ, Բոլոր ձեր հարցերի պատասխանները կստանաք ժողովից հետո։ Կլինի պաշտոնական հաղորդագրություն միշտ։ Կլինի միասնական կարծիք, որ Նիկոլ Փաշինյանը մեծ հաշով չարիք է Հայաստանի համար եւ նրա հրաժարականն է պահանջել եկեղեցին եւ դուք եղել եք այս ստորագրողներից մեկը։ Այո, պատերազմից հետո, դրանից հետո Վեհափար Հայրապետը կրկնել է իր տեսակետը։ Վեհափար Հայրապետը ընդամենը հայրական հորդոր է հնչեցրել։ Այդուհանդերձ եկեղեցում քննարկվել է երկրում տիրող իրավիճակը եւ Վեհափար Հայրապետը իրավունք ունի հայրական հորդոր հնչեցնելու եւ կարող եք Վեհափար Հայրապետին հարցնել, եթե դուք համամիտ չեք այդ հորդորի հետ կամ համամիտ եք։ հայրական Դա հորդորներից որևէ եպիսկոպոսի պարզաբանելու հարցը չէ։ Այն ժամանակ Հայաստանի ներքին վիճակը չէր քննարկվել եպիսկոպոսած դասում։ Նայեք, ես հիմա ժողովի եմ գնում։ Ձեր բոլոր հարցերի պատասխանները կստանաք ժողովից հետո։ Ժողովից առաջ ոչ ես, ոչ որևէ մեկը որևէ իրավունք չունի հայտարարություններ անելու, այլապես ժողովը անիմաստ կլինի։ ամեն դեպքում Եվ դա կլինի որդիական աջակցություն են հայտնել ձեզ, Ռուբեն Ռուբինյանն է ձեզ որդիաբար աջակցություն հայտնել, դուք զորակցության ու աջակցության կարիք ունեք այսօր, եւ կողմեք են տեսակետին, որ մայրաթորից ձեզ թիրախավորում են, ինչպես նշում են իշխանական տարբեր մեծ ու փոքր ներկայացուցիչներ։ Ժամանակ այդ բոլոր հարցերի պատասխանը կտա, ես չեմ պատրաստվում որևէ մեկին պատասխանել կամ արձագանքել, որովհետև Դուք ունեք Կուզեք առաջարկություն անեմ ձեզ բոլորիդ։ Նկատողության արժանացել Կուզեք մի առաջարկություն անեմ ձեզ բոլորիդ։ Մեկը թող հարց տա, մյուսը շարունակի, երրորդը ձեզնից պատասխանի։ Ասեցի ձեզ։ Երեխեք, պատասխանը ասեցի։ Եթե բոլոր ձևերով էլ հարցնեք, ես ժողովից առաջ իրավունք չունեմ որևէ հայտարարություն անելու։ Այո, բոլոր հարցերը քննարկվելու են ժողովին։ Ժողովին այդ հարցերը կհնչեն Սակրոնության ուխտը եւ ունի զավակ։ Ձեզ այդ տեղեկությունը հայտնի է, թե հայտնի չէ։ Որ այդպիսի հայտարարություն է եղել։ Փաստի վերաբերյալ։ Ես փաստի վերաբերյալ որևէ հայտարարություն անել չեմ կարող, ես չգիտեմ դա։ Իհարկե չունեմ։ Այդ հարցի պատասխանը։ Իհարկե չունեմ։ Ինչպես ճիշտ այնպես ինչպես որ տեսանյութը, որի վերաբերյալ դուք արդեն կարծիք եք հայտնել ստորագրելով այն թուղթը, որ թուղթն եմ ստորագրել։ Ցույց տվեք այդ թուղթը։ Մամուլում է հայտնվել։ Հիմա դուք ինչ դիրքորոշում ունեք Արշակ Սրբազանի կարգալուծանելու վերաբերյալ եւ Նիկոլ Փաշինյանի այդ պահանջին, որ պետք է Իմ փոխարեն նրանք ովքեր այդ հարցի պատասխանը լսեցին, կարող են պատասխանել։ Սրբազան, մեկ գլխավոր հարց կա, բայց ձեր ղեկավարած թեմի պատարագում զեղչվել է Այդ հարցը եւս ժողովին քննվելու է։ Այդ հարցը ժողովի օրակարգ է մտել այն պատճառով, որ դուք զեղչել եք։ Թե ինչ պատճառով եւ ինչպես ժողովին քննվելու է, ես դրա պատասխանը ունեմ։ Դա օրակարգ է մտել միայն այն պատճառով, որ ձեր պատարագի ժամանակ զեղչվել է, այդ պատճառով է օրակարգ մտել։ Մի րոպե լսեք ինչ եմ ասում։ Այդ հարցը եւս ժողովի օրակարգում է։ Ժողովին այդ հարցը քննվելու է։ Ես չգիտեմ ինչպիսի լուծում է լինելու կամ ինչ ձևով է քննվելու, ինչ որոշում է լինելու։ Դրա կարծում որ իշխանությունը հակաեկեղեցական արշավ է սկսել։ Դուք շատ խելացի եք։ Շնորհակալություն։ Սրբազան հայ։ Դուք շատ քաղաքակիրթ եք, եթե թողնեք ավարտեմ։ Եթե այդ հարցերին պատասխան եք ուզում, այդ պատասխանները կլինեն ժողովից լսեք մինչև վերջ։ Այդ հարցերի պատասխանը կլինի ժողովից հետո։ Ես այս պահին չգիտեմ ժողովը ինչպիսի որոշում կկայացնի։ Ինչպես լսեք մի րոպե։ Ես քվեարկելու եք կողմ կամ դեմ եք արտահայտելու, չէ՞։ Իսկ դու գիտեք ինչպես է հարցը ձևակերպված։ Ես էլ դեռ չգիտեմ։ Ես էլ դեռ չգիտեմ ինչպես է ձևակերպված հարցը։
Ինչպես է որ դուք խուսափում եք պատասխանել, որովհետև ձեզ հայտնի չէ այսօր ձեր ճակատագիրը եւ Եթե ես խուսափեի, դռնից այս կողմ դուրս չէի գա։ Իսկ մի այսպես խնդրում եմ անկեղծ պատասխանեք։ Եվ ձեզ պատասխանեցի, եթե համբերություն ունենաք, շուտով ժողովը լինելու է։ Մենք համբերություն չունենք, խնդրում եմ մի հատ անկեղծ պատասխանեք մի հարցի, Սրբազան։ Եկեղեցին կարծես թե բաժանվել է քաղաքական առումով երկու թևի՝ նիկոլականներ կան եւ ոչ նիկոլականներ։ Դուք նիկոլական եք։ Ես նման բաժանում չեմ տեսնում։ Դուք նիկոլական հայացքներ Ես ունեք։ նման բաժանում չեմ Դուք տեսնում։ նիկոլական հայացքներ ունեք անձամբ։ Եթե դուք ցանկանում եք կամ ինչ որ խումբ ցանկանում է բաժանում տեսնել այդպիսի, ես այդպիսի բաժանում չեմ տեսնում։ Մենք չենք ցանկանում, մենք տեսնում ենք։ Մարդիկ կան, որոնք Աստծուն ծառայել փոխել, սկսել են Նիկոլ Փաշինյանին ծառայել։ Ես չգիտեմ այդպիսի մարդիկ, որոնք անձի Մենք են Գևորգ Սրբազանը օրինակ։ Եւ իր ներկայությամբ պատվեց մինչ այդ էլ ասել էր ուխտադրուժ այն մարդը, ով կմիանա Նիկոլ Փաշինյանի եւ ընդհանրապես իշխանության արշավին։ Հիմա դուք համարում եք ինքը ուխտադրուժ է թե ոչ։ Միացավ այդ անջրպետը խորացնելուն թե ոչ։ Քիչ առաջ չպատասխանեցի նույն հարցին։ Դուք դեռ մի հարց չեք պատասխանել։ Դուք անցել եք Նիկոլ Փաշինյանի դա ժողովի քննարկման հարց է։ Պարտավոր չէ, իրավունք չունեն։ Վեհապարի դեմ աշխատողներ կան, վեհապարի դեմ աշխատողներ կան։ Կարելի է պաշտպանվել եք։ Դուք այսօր պարտավոր եք ավելի քան։ Սրբազան, եթե ժողովը որոշի կարգալույծ անել այն բարձրաստիճան, ձեզ այսքան հարցեր են ուղղել, բայց դուք այսօր պարտավոր եք։ Սրբազան հայր, եթե ժողովը որոշի կարգալույծ անել այն բարձրաստիճան հոգևորականներին, որոնց ներկայությամբ զեղչվել է վեհապարի Սրբազան, ձեզ եւ Գևորգ եպիսկոպոսին, դուք ինչ կանեք այդ դեպքում։ Ժողովի որոշումը, երբ որ կքննարկվի, քվեարկվի, ընդունելի է բոլորի համար։ Այսինքն դուք չեք ասի կարգալույծը չի կարող կարգալույծ անել, որովհետև դա հայտնի որևէ ժողովական որոշում, երբ որ ներկա է եպիսկոպոսների մեծամասնությունը, որոշում է կայացնում եւ դա ընդունելի է բոլորի համար։ Դուք ուզում եք որ կասեցվի Արշակ Սրբազանի լիազորությունները։ Եվ արդյոք սրանով չեք օգնում Նիկոլ Փաշինյանին, ով առաջինն էր թիրախավորել հենց Արշակ Սրբազանին եւ Վեհապար հորը իր գրեհիկ անտակ ձևակերպումներով, որոնք գրառում էր արել եւ հետո ինքն ամաչեց իր արածի համար։ Դուք բնութագրումներ եք տալիս, որը ձեր բնութագրումներն են։ Դուք բնութագրումներ եք տալիս, որը ձեր կողմից են բնութագրվում։ Այսինքն մեր ընկալումները տարբեր են այդ բառի մասին։ Ես կարող եմ այդ բնութագրումներին համաձայն լինել կամ համաձայն չլինել եւ դուք համաձայն եք որ Փաշինյանն ասում եք Սրբազան գնա քերականոջը եթե ուզում եք հարց տալ եւ պատասխան չլսել այդ դեպքում իմաստ չունի կանգնելս այստեղ դուք իրար հարցեր տվեք եւ պատասխան մի լսեք որ քաղաքացին իմանա թե դուք ես էլ ասում եմ համբերություն ունեցեք ձեր աչքը դրա համար այդ հարցերը որ տալիս եք դրանք ժողովի հարցերն են Կներեք, այո, բայց հիմա այդ արտահայտությունը հանրությանը հուզող հարցերի համար ժողով պիտի լինի ընդամենը հետ որ իմանաք հանրությունն ինչ է մտածում։ Սրբազան հայր մի հարց էլի, դուք անդրադառնում եք ժողովի հնարավոր օրակարգին, բայց օրինակ ժողովում քննվելու է եպիսկոպոսի վարքը պատարագի ժամանակ, որովհետև հստակ կանոնակարգ կա, որ եպիսկոպոսը ողջույնի ժամանակ իրավունք չունի ողջագուրվել երեխաներին այլ սեփական փեշով պիտի սքեմի կպնի բանի մահկանացուների քաղաքացիների գլխին։ Փաշինյանը մահկանացու չի։ Դուք ասում եք բաներ, որոնք կապ չունի եկեղեցական։ Այսինքն դուք ինչ ողջագուրումը պետք է ողջ։ Դա կապ չունի։ Իշխանությունները հստակ եւ ուղիղ ասում են կտրիչ Ներսիսյանը պետք է հեռանա, նա պետք է ազատի Վեհարանը Վեհին։ Այս տեսակետները կիսում եք թե ոչ։ Նայեք, ուրեմն ինչ վերաբերվում է եպիսկոպոսի ներկայության, դուք հայտարարությունը Մայրաթորի կարդացիք վստահաբար։ Երեկվան է նկատի կապված Խաչիկ գյուղի հետ հայտարարությանը, որտեղ շատ հստակ ասված է, որ եպիսկոպոսը իրավունք ունի եւ չեմ հիշում պարտավոր է բառը կար թե ոչ, բայց պարտավոր է ներկա գտնվել իր թեմում տեղի ունեցող որևէ պատարագի։ Բայց շարունակությունը խնդրում եմ նաև ասել, նաև քահանային պիտի դուք պիտի որոշեք քահանան ինչի պիտի արժանանա իր ձեղչման համար։ Մի րոպե, համբերություն ունեցեք։ Դա կարծում եմ բոլորդ կարդացիք, որ եպիսկոպոսի իրավասության ներքո եւ դա Մայրաթորի հայտարարություն եւ դա ճիշտ է։ Եվ դա ճիշտ է։ Շարունակությանն էլ անդրադարձեք, խնդրում եմ նույն հայտարարության շարունակությանը։ Եվ դա ճիշտ է, այդպես է։
Սրբազան շարունակությանը հայտարարության, եթե կարելի է անդրադարձել։ Հիշեցրեք։ Շարունակությունը այն մասին էր, որ պատարագիչ քահանան զեղչել է Վեհափարի անունը եւ ձեզ հանձնարարվել է ուսումնասիրել այդ հարցը։ Հիմա հարց եմ տալիս, դուք տեղյակ եք, այդ ընթացքը շատ շուտով կներկայացվի նաեւ ժողովին։ Ժողովը որոշում կկայացնի, որից հետո դուք վստահաբար տեղյակ կլինեք, թե ինչ ընթացք է եւ ինչ լուծում եղավ, դա ժողովի խնդիրն է։ Ես չեմ կարող ձեզ ասել բան, որ չգիտեմ ժողովի անդրադարձը։ Անշուշտ, իհարկե։ Սրբազան պատարագի հենց այդ հատվածում, կարծես թե դուք ասում եք, այդ մի ասա։ Ես ոչինչ չեմ ասում այդ հատվածում, որտեղ պիտի հնչի Վեհափարի ես այդպիսի բան պատարագին երբեք չեմ ասել։ Քահանային այդ մի ես եթե անկեղծ այն եզակի այո, այն եզակի պատարագներից էր, որ ես ընդամենը ամբողջ պատարագին աղոթում եմ մեր երկրի եւ մեր ժողովրդի համար։ Որպիսի մենք հավատանք այդ պատարագներին եւ այդ աղոթքներին, Սրբազան հայր։ Մենք բեմադրված են համարում այս աղոթքներն ու պատարագները։ Մենք հավատանք դրանց, թե ոչ։ Մենք հավատանք, որ իշխանությունը իրապես մեղքերի թողություն է խնդրում եւ դուք օգնում եք, որ նրանք իրենց մեղքերը թողեն, բայց կես ժամ հետո նրանք նույն հայտարարություններն են անում։ Կարելի է Աստծո տունը ծաղրել։ Երեխեք, դուք բնութագրումներ եք անում, որի իրավասությունը ես չունեմ ոչ աշխարհիկի, ոչ հոգեվորականի վերաբերյալ անելու։ Եթե դուք ձեզ վերագրում եք այդ իրավունքը դատելու եւ հոգեվորին եւ աշխարհիկին, ես այդ իրավունքը չունեմ։ Սրբազան եզակի է։ Կարգալույց քահանան կարող է պատարագ մատուցել Սրբազան։ Ես այդ իրավունքը չունեմ պատասխանելու։ Ինչու՞։ Դուք եք կարգալույց արել։ Համբերեք, նախորդ հարցի պատասխանն եմ ասում, չվերջացնեմ։ Այդ նախորդն է։ Բայց հաջորդն չմոռանաք կարգալույց։ Եթե այդպես է, ամեն հարցից 5 բառ։ Լավ, 5 բառով ասեք։ Չէ, 3 բառով, 1 բառով կարգալույց քահանան կարող է պատարագ մատուցել, թե ոչ, այո կամ ոչ։ Այդ կարգալույց քահանա հասկացությունը հիմա ժողովի ժամանակ քննվելու։ Չէ, Մայրաթորը արդեն տեսակետ է հայտնել սրա հետ կապված։ Եթե տեսակետ է հայտնել, այո, ասել է, որ դա պղծում է։ Եթե տեսակետ է հայտնել Մայրաթորը, ուրեմն ես այդ կարծիքին հակառակ որևէ բան ասել չեմ կարող։ Այսինքն Ստեփան Ասատրյանը պղծում է Հովանավանքը ձեզ։ Տեր Արամ կոչվող պղծում է Հովանավանքը։ Եկեք ճիշտ հասկանանք։ Չէ, Մայրաթորը այդպես է ասել, Սրբազան։ Որևէ եպիսկոպոս, որևէ թեմի առաջնորդ ենթակա է Մայրաթորին։ Մայրաթորի բաժիններն են, Մայրաթորի ծառայողներն ենք մենք։ Իսկ Վեհափարին ևս ենթակա եք։ Եթե Մայրաթորը որևէ հայտարարություն է անում, ապա դա հայտարարություն է անում եւ ընդունելի է բոլորի համար։ Այնքան ժամանակ, քանի դեռ տվյալ հոգեվորականը գտնվում է այդ իշխանության ներքո։ Ձեր վարանող պատասխաններից կարող են եզրակացնել, որ կարգալույց է հրճակվել նրա համար, որ զեղչել է կաթողիկոսի անունը։ Հիմա ձեր թեմի քահանան եւս զեղչել է կաթողիկոսի անունը։ Այս պարագայում ձեր ներկայացում եք Մայրաթորի տեսակետը, եթե նման հայտարարություն է տարածել։ Այսինքն ձեր թեմի քահանան եւս պետք է կարգալույց հրճակվի եւ դուք ընդունում եք, որ այն մարդը, որը զեղչել է կաթողիկոսի անունը, ուրեմն նա եկեղեցու պետք է չլինի։ Ես ձեզ նոր հիշեցրեցի տվյալ դեպքի վերաբերյալ Մայրաթորի պաշտոնական հայտարարությունը, որտեղ իհարկե, բայց Մայրաթորը ասել է քննել այդ հարցը եւ ներկայացնել։ Հիմա այն մեկը քննել են, հավասար պայմաններ են, նույն իրավիճակն է։ Հիմա կգա իրենց առաջնորդ հարցրեք, ինչ հարցնում, բոլոր հարցերի պատասխանը ես չգիտեմ։ Հազարամյակների պատմություն ունեցող հայաստանյա առաքելական եկեղեցին այս օրերին կանգնած է փորձության առաջ։ Դուք ինքներդ փորձել եք հանդիպում ունենալ Նիկոլ Փաշինյանի հետ կամ զրուցել Վեհափար Հայրապետի հետ, հասկանալու համար ինչպես պետք է այս խնդիրը լուծվի, ինչպես պետք է քրիստոնյա ժողովուրդը խաղաղություն գտնի վերջո։ Ժողովուրդ, եկեք չմտածենք ինչպես անենք սուր հարցեր տալու, եթե ձեզ սուր հարցեր են պետք։ Ես ընդհանրապես ասում եմ, որ Խաչիկ գյուղի պատարագից առաջ ես հարցին կպատասխանեք, նույն պատասխանները հնչեցրեցիք։ Ես որպես հայաստանյա առաքելական եկեղեցու հետևորդ, ձեր հոտի մի մաս,
Այդ հարցն եմ տա։ Ուզում եմ հասկանալ, երբ վերջո խաղաղություն կգտնենք։ Որ դեպքում, երբ որ կաթողիկոսը հեռանա, որ դեպքում։ Ես այդ պատարագից առաջ հանդիպել եմ վեհապարին։ Վեհապարն ասել է, որ դու պարտավոր ես եւ պիտի ներկա լինես թեմում եղող պատարագներին։ Եվ պիտի նայես, որպեսզի կողքից միջամտություններ եւ խանգարումներ չլինեն, ընթացքը լինի սովորական եւ նորմալ։ Եվ ես ուրախ եմ, որ այդ պատարագը եղել է եւ ներկա են եղել եւ վարչապետ եւ շատ մարդիկ։ Վարչապետը, ինչպես բոլոր հայերը իրավունք ունեն ներկա լինելու պատարագի, ես այդտեղ որևէ արտառոց բան չեմ տեսնում։ Դուք իմ հարցը լսեցիք։ Գիտեք, երբ որ հարց տալիս եք եւ չեն պատասխանում, դա եւս պատասխան է։ Դե ասեք, Մարդասնական ոլորտի ներբություններն էլ գիտեք, մենք կարող ենք ձեր պատասխանները մասնագիտությունը ժուրնալիստիկա է։ Շատ վատ է։ Պետորը շրջանցում եք բոլոր կարևոր հարցերը։ Մի այսպիսի հարց, վարչապետ դառնալու լուրջ հավակնություն ունեք։ Դեպքում վարչապետ դառնալու հավակնություն ունեք կամ կաթողիկոս։ Ես զրպարտություն է դա։ Ինչը։ Ես ընդհանրապես կարծիք եմ այդ որ դրական ադվանտաժներ ունեք։ Նման Լավ, Սրբազան, ձեր խոսքերից այս վարանող պատասխաններից կարող են եզրակացնել, որ դուք տարաձայնություն վարանող պատասխան հետո ասեք։ Կարող եք եզրակացնել, որ դուք կաթողիկոսի դեմ խնդիր ունեք ինչ-որ եւ չեք որ դուք կաթողիկոսի դեմ խնդիր ունեք եւ այսպես չեք կարողանում հստակ արտահայտել ձեր խնդիրը։ Ես որևէ մեկի դեմ խնդիր չունեմ եւ եթե տեղյակ եք, այն ամենը ինչ ես մտածում եմ ժողովների ժամանակ ասում եմ բաց եւ ուղիղ, առանց վախենալու, առանց վախենալու եւ առանց մտածելու։ Նման հարց չի եղել որևէ ժողովի։ Հիմա ձեր կարծիքի հիմա ենք ժողովի ժամանակ եթե հարց լինի եւ կարծիք պահանջվի, այդ կարծիքը կասվի։ Այդ հարցը եւ կարծիքը դուք եք պահանջում, բայց ոչ ժողովը կա հիմա։ Չգիտեմ, ենթադրում եմ, այս օրակարգին հիմա տեղյակ չեմ, օրակարգին այնքան գիտեմ, ինչքան որ գրված է։ Ինչպիսին է ձեր դիրքորոշումը։ Քննարկման արդյունքում կերևա, ես չեմ կարող ասել այդ գործը արդեն իսկ քննչական ներողություն, այդ գործը արդեն իսկ քննչականում է։ Պատասխանը կա քննչականից։ Ոչ, դրա համար եմ ասում, եւ դուք ունեք արդեն ունեք մի հանձնախումբ, որը քննում է ինքն էլ իր հերթին։ Այդ դեպքում ինչի համար են համառորեն որոշ եպիսկոպոսներ, որոնք արդեն կարծես է աֆիլացվում են իշխանության հետ, ստիպում կամ պահանջում կամ հարկադրում, որպեսզի նրա լիազորությունը կասեցվեն, մինչև որ քննությունը կպարզի հանգամանքները։ Ինչով է ձեզ խանգարում այն եպիսկոպոսները, որոնք ըստ հրապարակված փաստաթղթի պահանջում են։ Ինչու այդ եպիսկոպոսներին չեք հարցնում եւ ինձ եք հարցնում։ Դուք հիմա օգնում եք, որպեսզի նրանք շատ սահուն կերպով մտնեն մայրաթոռ։ Ես ինչպես կարող եմ դա անել։ Դուք խոսում եք վակրում դաուկլը, այս ընթացքում նրանք կարողանում են ճողոպտել։ Դե գնացեք իրենց գտեք։ Հայտարարել է, որ Էջմիածնում հոգևոր հավաք է տեղ ունենալու եւ իրենք գալու են Վեհարանից, ինչպես 2018 թվականին իշխանափոխություն արեցին, նույն կերպ հեռացնելու են Վեհապարին։ Դուք ինչ դիրքորոշում ունեք։ Դուք որ կողմում եք լինելու բարիկադի, այն թե այս կողմում։ Դուք պաշտպանելու եք Վեհապար Հայրապետին, թե ոչ։ Այդ հայտարարությունները այսօրվա վիճակով երբեմն դրական, երբեմն մերժողական, երբեմն հաստատական, երբեմն կասկածական, երբեմն լինելու են, երբեմն չեն լինելու արտահայտության ձևերով են, մինչև հիմա։ Երբեմն ասում են լինելու է, երբեմն ասում է չի լինելու, երբեմն ասում է որ դա ընդամենը աղոթքի համար է լինելու։ Ես չեմ կարող այս պահին ենթադրել, գուշակել եւ պատասխանել։ Դուք համաձայն եք, որ Վեհապար Հայրապետը դուրս բերվի այստեղ։ Ես չեմ կարող պատասխանել ձեր ասածը։ Եթե դուք ուզում եք այդպես ասել, կներեք դուք հստակ չեք ասում ոչ, ո՞նց եք վախենում որ չեք ասում։ Ես չեմ ասում այո կամ ոչ, ես ասենք ուզենք ձեր խմբագրին հանենք, ասենք ոչ։ Ես ասում եմ, չեք վախենա։ Դուք չեք լսում հարցը։ Ձեր մտքի մեջ ձեր հարցերն են եւ ձեր ուզած պատասխաններն եք ուզում։ Այս լրագրողուհին ընդամենը հարցրեց, այդպիսի հայտարարություն է եղել եւ ես պատասխանեցի, թե այդ հայտարարությունը ինչ ձևերով է եղել։ Եվ համբերեք, դե համբերեք, լավ, հիմա ինչ։ Նման բան մինչև այսօր դեռ չի եղել եւ հստակ չէ, կլինի նման բան, թե չի լինի։ Հիմա դուք ո՞րն եք ուզում։ Համբերություն ունեցեք,
Համբերությունն է։ Ես հուսամ, որ նման լարում ծայրահեղ վիճակ չի լինի, եւ դա կլինի լավագույնը։ Ես կարծում եմ, որ բոլոր հարցերը մեր ազգի մեջ, ինչպես որ Վազգեն կաթողիկոսն էր ասում, ամենից առաջ պետք է հիշենք, որ մենք նույն ազգի հարազատ զավակներն ենք։ Արդյոք հնարավոր չէ գտնել լուծումներ։ Արդյոք հնարավոր չէ գտնել լուծումներ, որպեսզի այդ տեսակ լարվածությունները ձեր մեջ, նաև ձեր մեջ նման լարվածություն չլինի։ Իմ երազանքը քաղաքացի ենք, Սրբազան հայր, հիշում եք։ Ձեր երազանքը։ Համբերեք։ Ես կարծում եմ եւ իմ եւ մեր ժողովրդի եւ բոլորիս երազանքն է ունենալ խաղաղ ապահով երկիր, որտեղ բոլորս ապրենք հանգիստ խաղաղ ուրախ։ Ով պիտի գնա փողզիչման այս պարագային։ Փողզիչման, չգիտեմ, փողզիչում ինչ նկատի ունեք, բայց ես ենթադրում եմ, որ երկու կողմերի համար էլ կան ճանապարհներ եւ կարող են այդ ճանապարհները գտնվել։ Դրա համար, եթե ես լուծում առաջարկեմ, կլինի սխալ։ Դրա համար ժողովներ են լինում, քննարկվում են այդ հարցերը, ինչպես միշտ է եղել։ Կոնկրետ դրելու ասում է գալիս եմ։ Ինչպես միշտ է եղել, մեր պատմության ընթացքում նման հարցերը քննարկվել, լուծվել են ժողովով։ Մենք պատմության ընթացքում չենք ունեցել, որ երկրի վարչապետը այդպիսի բառամթերքով գնահատականներ տա եպիսկոպոսած դասին։ Այսօր այդ հերթական ժողովներից մեկն է, որը պատասխաններ պիտի որ տա։ Մի վերջին հարց ու վերջ։ Գևորգ Սրբազանը իր վերջին հարցազրույցում, առավոտին տված հարցազրույցում Ասիացոտնի թեմի առաջնորդը ասել է մեզ մի խառնեք քաղաքական բաներին, process-ներին։ Մենք ուզում ենք, ես կարծում եմ, որ կարելի է երկխոսության գնալ իշխանության հետ։ Եվ նա վերջին կիրակին հիշում եք պատարագին մասնակցել է եւ ողջագուրվել է երկրի վարչապետի հետ։ Հիմա դուք կարծում եք ողջագուրվել չէ, ողջույն է փոխանցել։ Ճիշտը դա է։ Դրկախառնությունը չեն փոխանցում եւ որևէ բան չկա այդպես որ ձևը որոշված է հատկապես այդպես։ Այդուհանդերձ դուք կողմ եք ձեր եղբայրների խոսքի համար, ազատ մտքի համար կալանավորածների։ Գևորգ Սրբազանը որ ասել է մենք քաղաքական հարցերում չենք խառնվում, այո, ես միանում եմ, իհարկե չեմ խառնվում։ Կներեք, ժամանակին մենք ունեցել ենք այդպիսի եկեղեցական, ով Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիներին եղել է քաղաքականության մեջ եւ բավականին ազդեցիկ։ Այն ժամանակ հասարակությունը եւ քաղաքական էլիտան չի քննարկել նրա եկեղեցական լինելը։ Այսօր այդ ինչի հանկարծ որոշեցինք, երբ որ պետականության հարցել է դրված, ու Արցախ է փաթեթով տրվել թշնամուն, եկեղեցական իրավունք չունի խոսել։ Ես ասում եմ Գևորգ Սրբազանի արտահայտության մասին։ Գևորգ Սրբազանն ասում եք այսպես է ասել, ես ասում եմ, որ ճիշտ է ասել։ Ես էլ հիշեցնում եմ ձեզ 90-ականների քաղաքականությունը։ Ինչ կապ ունի Գևորգ Սրբազանի ասացի հետ։ Լավ, դուք առիթ ունեցել եք զրուցել, ինչու այսօր չի կարելի ժամանակին կարելի է։ Ունեցել եք Փաշինյանի հետ առանձնազրույց ունենալ այս թեմաների շուրջ պատարագից հետո։ Երբեք այդ առիթը չեմ ունեցել դժբախտաբար։ Նույնիսկ պատարագի ժամանակ վարչապետը եւ իր ամբողջ խումբը շտապում էին, կարծում եմ այստեղի ընտրությունների հետ կապված, եւ ստեսություն ասելուց բացի երկրորդ բառ փոխանցելու առիթ չի եղել։ Ափսոսում եք։ Չեմ ափսոսում, ասում եք, պատասխանում եմ։ Լավ է այսպես։ Շատ համեստ դասի մեջ ամենահարուստ եպիսկոպոսն եք, նույնիսկ ասում եմ, որ դուք հեկ ունեք։ Արդյոք այդպես է թե ոչ։ Ձեր ունեցվածքը որտեղից եք դիզել։ Արդյոք եպիսկոպոսը կարող է այդքան ունեցվածք դիզել եւ այդ հարցերը նաեւ հնչում են իշխանությունների։ Կարելի է ամփոփել, դուք աղքատության ուխտը խախտել եք։ Եվ այդ ռեստորանը ձեզ հետ կապ ունի Նորավանքի մոտի ռեստորանը։ Եվ այդքան գումար որտեղից եք դիզել, այդքան հարստություն։ Եվ բավականին շքեղ մեքենա եք վարում։ Դուք իմ հարցին այդ հարցի պատասխանը լրատվամիջոցներով բազմաթիվ անգամ հնչեցվել է։ Մի րոպե մենք այս սերնդի լրատվամիջոցներն ասում եմ հիմա քեզ։ Այդ հարցի պատասխանը բազմաթիվ անգամ թերթերով լրատվամիջոցներով հնչեցվել է։ Այդ հեկի հետ կապված դա եղել է ծրագրային, նպատակային եւ արվել է եւ եկամուտները ֆիքսված օգտագործվել են, ինչի համար որ նախատեսվել է։ Այդտեղ իմ դերակատարությունը դա սեփականություն չէ։ Ոչ, դա հիմնադրամ է։
Իսկ ռեստորանը։ Լսեք երեխեք, Հարցնում եք, որտեղ հասարակությունը ձեզ հարցնելու է։ Դե համբերեք պատասխանեմ, հասարակություն։ Այս կողմը հասարակություն է եւս։ Ես ավելի առողջ հասարակությունը։ Խնդրում ձեր հարստության մասին ասեք։ Հիմա խնդիր չի, որևէ գաղտնիք պայելու հարց չունեմ։ Հեկի մասին ասացի կարծեմ, բավարար էր։ Ձերն է թե ոչ։ Ասացի, դա սեփականություն երբեք չի եղել եւ չէ։ Դա ինձ հետ դե լսեք պատասխանը։ Դա ինձ հետ որևէ կապ չունի կամ կապ ունի այնքանով, որ բոլոր լավ ծրագրեր, ինչ որ ես կարող եմ մեր մարզում օգտակար լինել, օգտակար լինում եմ։ Հիմա մի րոպե։ Հիմա նայեք, երբեմն մենք հայտնվում ենք այսպես անորոշությունների մեջ, այն ժամանակ, երբ որ Հայաստանում հոսանք չկար, էլեկտրականություն չկար, եւ կառավարությունը, եւ բոլորը ժողովուրդը ցանկանում էին, որպիսի կառուցվեն այդպիսի կառույցներ, որպիսի կարողանան գոնե 2 ժամ հոսանքը դարձնել 3 ժամ։ Եվ դա համբերություն ունեցիր, եպիսկոպոսը չի զբաղվում։ Եպիսկոպոսը որպես թեմի առաջնորդ կազմակերպում է ժողով, քննարկում, դոնորների, դրսի կազմակերպությունների է հրավիրում, ծանոթացնում է ներսի աշխատողների հետ, փորձում է իր գոնե թեմի հարցերին լուծումներ գտնել։ Եթե ինչ հասույթ որ ստացել եք, դա դրել եք թեմի։ Դա մեկ առ մեկ դրամար եմ ասում, դա նախորդ ոչ, ես չեմ տնօրինել, դա Ես եմ թեմը պահել այդ գումարներով։ Ես եմ թեմ պահել այդ գումարներով։ Դուք ասում եք ներդրում եմ արել։ Երեխեք, ով լսեց, ես այդպեսի բան ասեցի։ Մի հատ ձեր զայնագրությունը բացեք, նայեք։ Ասում եք ներդրում եմ արել։ Ոչ, չեք հասկանում պատասխանը կներեք։ Դուք հստակ չեք ասում։ Հստակ եմ ասում։ Ունեցվածք հարստություն թե ոչ։ Դուք հարուստ եք թե ոչ։ Ես հարուստ եմ հոգեպես, շատ հարուստ եմ։ Իսկ նյութապեսը, այո, բայց դա ըստ էության այսօրվա վիճակով ժամանակավոր վարում եմ եւ իմը չէ։ Իսկ ճիշտ է որ գնացել եք սալոն եւ մտածել եք ջիպ կրանչերոկի առնեք, բայց հետո մի քիչ շատ ճոխաթվածել, մի քիչ ավելի էժան ջիպ եք առել։ Այո, չէի կարող առնել։ Առա 5 տարի հնության ջիպ։ 5 տարով ինչ անել։ Դուք կողմ եք, որ Բագրատ Սրբազանը, մի րոպե, Բագրատ Սրբազանի ձևավորած շարժմանը, դուք կողմ եք, թե ոչ։ Բագրատ Սրբազանը ձևավորեց շարժում, Կիրանցից սկսեց Երևանում այս պահի դրությամբ այդ շարժումը չկա, որովհետև ձեր ընկերները, ձեր ծառայակիցները կալանավայրում են։ Ինչ գնահատական եւ ինչ մոտեցում ունեք այս մասով։ Ես այդ հարցին ծանոթ եմ այնքանով, որքանով որ ներկայացվել է։ Եթե մնա ժողովին, ես այստեղ գալիս եմ, երբ որ ինչ ժողովի են կանչում, այլապես ես այստեղ անելիք չունեմ։ Իմ անելիքը տեղն է բանտը թե ոչ, ձեր ծառայակիցների տեղն է բանտը թե ոչ։ Մի րոպե, պատասխանում եմ ձեր հարցին, գոնե ձեր հարցի պատասխանը լսեք։ Ես այստեղ գալիս եմ, երբ որ ինձ կանչում են ժողովի, այլապես իմ թեմում Վայոց ձորում չափից դուրս շատ են գործեր։ Հասկանալի է, դուք սահմանամերձ եք։ Համբերեք վերջացրեք։ Ուղիղ ասեք, էլի, խնդրում եմ, ուղիղ, մի այսպես։ Ես կարող եմ Բագրատ Սրբազանի մասին ասել այն, ինչ որ ներկայացում է այստեղի ժողովին։ Ես չեմ մասնակցել այդ հարցով իրեն հետ ուղիղ չեմ խոսել։ Եվ իմ ամբողջ տրամաբանությունը այդ ուղղությամբ կախված է այս ժողովներում ասված նյութի հետ։ Դուք ձեր դիրքորոշումը չունեք։ Իսկ ժողովների նյութը հրապարակվում է։ Իմ դիրքորոշումը շատ հստակ է։ Եկեղեցին քաղաքականության մեջ պիտի չխառնվի, ոչ նախկինում, ոչ այսօր։ Իսկ սա պետականության հարց է թե ոչ։ Բնակ քաղաքականությունը կործանեց Արցախը թե ոչ։ Մի րոպե, դուք այսօր Արցախի թեմի առաջնորդի հետ Երևանում ամենօրյա շփման մեջ եք գնա։ Ոչ։ Ես տեսականորեն եմ ասում։ Տեսականորեն էլ այդպես չէ։ Լավ, դուք ունեք Արցախի թեմ, ֆիկտիվ, ինչպես որ Ադրբեջանի թեմ ունենք, հասկանում եք, չկա այդ թեմը, չկա Արցախը։ Դուք սրա վերաբերյալ հերիք չկարծիք, չեք հայտնել։ Հիմա էլ այդ Արցախի համար պայքար մղողներին ասում եք, նրանք քաղաքականության մեջ են։ Կներեք, մենք էլ լրագրող ենք, բայց լրագրող լինելուց զատ նաև ունենք սեփական տեսակետ։ Դուք ունեք ձեր սեփական տեսակետը, այդ մարդիկ խոսքի համար պիտի լինեին բանտում, եւ դուք աջակցել եք թեկուզ մի անգամ Բագրատ Սրբազանին, ով այդ շարժումը ձևավորել էր իր ձևակերպմամբ ազգակործան իշխանության Բագրատ Սրբազանը իմ աջակցության կարիքի չի ունեցել
Ինչ գիտեք։ Որովհետև եթե ունենար կդիմեր։ Իսկ դուք երբևէ զանգել եք։ Եթե ունենար կդիմեր։ Դուք զանգել եք նրան այդ շարժման համամիտ չեմ եղել եւ այսօր էլ համամիտ չեմ, որ որևէ հոգեվորական, այդ թվում Բագրատ Սրբազանը մտնի քաղաքականության մեջ։ Եթե ջերմուկում նստած է թշնամին, Սյունիքի սարերին նստած է եւ Փաշինյանը Հարգելի